Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Նախկին ամուսիններ Ալբարտն ու Սամվելն այսօր միասին պայքարում են իրենց մտբամբ, իրենց պատկանող տան և հողակտորի համար։ Ինչ մեզ հալգադիրով հանին շպրտին դուս, մենք չգիտենք, այս օրի մեջ ենք։ Ալբարտի և Սամվելի մտբամբ նախկին հարևան Նապորինի տիրացել է այն տարածքին, որը պատկանում է իրենց։ Մեզ զրկեցին տուալետ բաղնիկից առաջերտին հիգենան, տնից, հայատից, այս ապրումներում մենք չենք կարող ապրենք, էլ չենք կարող։ Նախկին ամուսինների պայքարի, նախկին հարևանի հետ հարաբերությունների և տան իրական սեփականատիրոջ մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Փակուղու ելքերը կիսաբաց լուսամուտներից ներս։ Տվել են դադարանը, ես վկայականը անել եմ 2009 թվին, իրանք 2010 թվին տվել են դադարան, այդ ծնյակները հետ են վերցրել ու հայատն էլ։ Հիմա որն է խնդիրը, եթե դուք պնդում եք, որ ձեր հայրը վաճառել է, այդ մարդիկ երկու սենյակի տերն են, դուք ձեզ թողել են տնորին եք, հիմա իրենց սեփականության տերն են։ Թողան ապրեն, ես դեմ չեմ, բայց հայատ խեն վերցրել է, այդ հայատը ոչ հայատ է եղել, ընդե հարևան կա, որ դուր լուսամուտը փակել է, պատա դերը շարել։ Եկեք այնուամենայնիվ տեղափոխվենք ձեր տուն, որտեղ մեր նկարանոց խումբը եղել է, որպեսզի դեպքի վայրում ամեն դեպքում ավելի պարզ կլինի, թե ինչի մասին է խոսքը, ինչ հողակտորի։ 12 թվականից եկան, հանեցին հարգատիրով մեզ, երեխեքից քցին դուս, վեշերը հանին շպրտին հայատ, քուչեն, պատը շարեցին, հանեցին էլի վեշերը, թողեցին հայատում, մնացին իմ վեշերը հայատում, հանին շպրտին, ես որտեղ որ իրերը ստրել էի, հանին սաղ շպրտին խառնին իրար։ Դե առաջ դուրը ստեղ է եղել, իրանք որ բանը դադով շահել են սենյակները, եկան հետ ստեպա չարեցին, հայատի պատը շարեցին, որ մենք չկարանան սենյակներ մտնենք էլի։ Հենա հողամասը, մեր չենք կարող մտնենք հողամաս, որ տուալետ, բաղնիկը, պատվալը, վեշերը, իրերը, սա մնաց դրսում։ Շներն են ընդեղ։ Շները, երկու շները ընդեղ։ Այս լուսամուտից հացը շպրտում ենք շներին։ Հիգենան չպաշտպանելու պատճառով երեխաներս անտատ հիվանդանոցների դռներն են, անտատ ալերգիա, անտատ տարբեր հիվանդություններ ակնբե։ Սաղ պատերը ճակած, սաղավիրված, չենք կարող ջուրը կատմա, անտատ էլմ շիֆերը սարկում ենք։ Ես եմ կիսել երեխեքիս կեսը ընդեղ, իրեք տղես ընդեղ, ես ստեղ, կեսը տարբեր նեղ-նեղ տեղում ապրում ենք։ Իրերս չգիտեմ որտեղ դնեմ, Լսերվան, սաղ իրար վրա դասավորի դրեցի, չգիտեմ որը, որտեղ իրեք սենագիտը կան վեշոր հանեն, ինչ կլնի։ Լվալու տեղ չունեմ, ստիված դրսում եմ լվացքս անամ։ Միվարքյան, ինչպես է ստացվում, որ երկու սենյակը, երբ որ օրինական նրանք սկսում են տնորինել, ձեր մոտ այս իրավիճակն է սկսվում։ Դե որ վեշերը հանեցին դուս այդ սենյակներից, ու պատշարին մենք չենք կարող մտնենք հայատ։ Այսինքն առանձնացրել են։ Առանձնացրել են։ Լավ, ուզում եմ հասկանամ, նույն այդ իրերը Բաքում հո տեղավորված չպիտի լինեին։ Բայց ես տեղ չկա, ուրտեղ տանեմ։ Բաքում պիտի դնեիք։ Բա հայատը ուրտեղ դնեի, փողոցում։ Չէ, ես չեմ ասում որտեղ դնեք, ես ուզում եմ հասկանամ, որտեղ էիք պատրաստվում դնել, որ հիմա չեք կարողանում։ Սանհանգույցից են ասում, են ասում եք զրկված։ Սանհանգույցը Բաքի այդ հայատում է մեր Բաքչում, հա, որի մուտքը փակ է ձեզ համար։ Այո, այո, հա։ Իսկ բացի դրանից ուրիշ սանհանգույց չկա։ Չէ։ Տանը եկեք Երևանում, Աչափնյակ համայնքում դեռ տուն կա, որտեղ դրսում է զուգարանը։ Դե դրսում չի, հայատի մեր Բաքչի մեջ, հա։ Տան մեջ չի համենը։ Տան մեջ չի, հա։ Էդի որ չարել են, միմի չեն կարող գնանք։ Կարող եմ կարճ ասենք, 74 թվականին 6000 ռուբլով ձեր ծնողները վաճառել են այդ տարածքը, 91 թվականին որ վաճառել են, այդ մարդիկ ձեզ թույլատրել են բնակվեք, հետո որոշ ժամանակ անց եկել են և ուզեցել են իրենց տունը, դուք փոխանակ տունը հանգիստ իրենց վերադարձնեք, դուք դատական վեճի մեջ եք մտնում։ Դուք նախկին ամուսիններ եք, բայց նույն հարկի տակ եք ապրում։ Ինչպես եք այդ որոշել։ 92 թվից, 91 թվից, որ հանեցին, ես այդտեղ արդեն մնացի, ես այդտեղ էի մնում։ Համատեղ կենցաղով։ Հա, առանձին ենք։
Առանձին ասվածը որն է, ուզում եմ հասկանամ ինչպես ով որ հատվածն է ձեր տնօրինում, որովհետև բացի նրանից որ այլ սեփականատեր էլ կան, մի հատ էլ առանձին երկու ընտանիք եք, ոնց հասկանալ դուք։ Հա, երկու ընտանիք ենք։ Ահա։ Դուք եւ երեխաներ։ Ձեր նախկին ամուսինը։ Հա։ Ինչի եք բաժանվել, իդեպ ինչը չստացվեց, բայց նույն հարկի տակ եք։ Չկարացանք։ 5 երեխա ունեմ, 2001 թվականից եմ ես բաժանվել, չհասկացանք իրար։ Տարիներ շարունակ հասկացաք, հետո չհասկացաք իրար։ Բայց հիմա հասկանում եք իրար հետ նույն կենցաղ։ Հա, նույն տեղում եք, դե որ այս պայմանները մեզի հանին գցին դուս, էլ էստեղ չունեի մնալու, ստիված պետք է այդ։ Եվ հիմա միավորվել եք, որպեսզի պայքար եք։ Պայքար եմ, որ իմ երեխաների հետ ապրեմ։ Տեսանյութի վրա հղում եմ անում, դուք ասում եք, որ սանիտարահիգիենիկ պայմաններից ելնելով ձեր երեխաները հիվանդացել են։ Հիվանդացան այդ պայմաններում, ստրես տարան, շատ վատ վիճակի մեջ, իրանք սպառնեցին մեզ, այկան հանին շպրտին։ Ինչ ասել է սպառնալ։ Ամեն անգամ վախեցնում էր մեզ։ Ձեր որդին Նժդեի ծնվել է 92 թվականին, այդպես է։ 2010 թվականի հետ կապված կա առողջական վիճակի մասին տեղեկանք, որտեղ որ թույլ տվեք, թույլ տալիս եք բարձրաձայնել երեխայի խնդիրը։ Միայն մի մասը, գիշերամիզության հետ կապված, որտեղ բժիշկը հետացույցից հետո նշվում է, որ խնդիրը առկա է մանկուց եւ բուժման չի ենթարկվել։ Սա բավականին լուրջ խնդիր է եւ իմ կողմից որպես մասնագետ ձեր ծնողների ինչու ոչ ավելի խիստ կասեմ, մանկուց երեխայի առողջական խնդիրը անուշադրության է մատնվել, որովհետեւ այդ խնդիրները կապել բացառապես բնակարանային պայմանների հետ, այստեղ անհետևողականություն է նկատվում։ Միգուցե դուք մեկնաբանեք հենց Նժդեի հետ կապված։ Հիմա Նժդեն չի խոսում, ինքը Զույգի թայր, ինքը Զույգ ծնվավ, մեկը սրտի արածի, չորս սրտի արածա։ Հա, այդպես ինքը 6 տարի հետո ինքը մնացին խնդիրներով է երեխան եւ բժիշկ Մանուկյան, իրականում այդ խնդիրները ինքը շատ վատ է տանում։ Պայմանների հետ կապված կենցաղային կարող է կապված լինել։ Ընտանիքի ողոքը տեղին է։ Ուղղակի ուշադիր լսում եմ, ուզում եմ հասկանամ մայրը ինչա խոսում։ Տիկին ջան, վաղ մանկական հասակում կրած նյերվային սիստեմի օրգանական ախտահարում։ Եկավ Ռուսաստանից, դուբինկ են հանեց, հարևանս պահեց, որ խփեր, ասում էր, դա իմ տունն է։ Ես մտել եմ, իմ երեխեք հետ ապրել եմ, դու ուր ես եղել։ Դու փախցրել ես քու հայրը տարելա, հիմա դու եկել ես ասես թե դադարք պատերի մեջ, ինչ ես ուզում պարանիցս, պարանս քաշմպոկը աներ ձակա, ով է ինքը։ Կոնկրետ իշխանն է ձեզ։ Իշխանը Ստիբա Մայրան աներ ձակին, Ռուսաստանից ինքս է չի ապրում, եկե գալիս է անտած սպառնում է։ Միջով իմի չեն ապրում։ Ինչի հիմա պատերը դատարկ, պոլերը սաղ բան եղած, մենակ ռեմոն։ Դուք երկու ընտանիք նույն կոմունալ հարմարությունից եք կոկտել։ Ես հարց եմ եղել, իրանք մնացել են թողե փախել։ Դուք չլսեցիք իմ հարցը։ Այ հիմա ձեր տուալետը մնացել է այն տարածքում։ Ահա, իսկ նախ անում են ինչ որ լսեցինք մենք ձեր անձի մասին, Տիկին Ալվարդ։ Սուտ ասում։ Եթե ինքը այդքան բանը սուտ է, ես իմ լվացքը որտե՞ տանեմ, եթե դուրը հայատից է եղել, հիմա որ շարի։ Ես հայոյանքների ձեր պահվածքի հետ կապ։ Հայոյանքներ չի եղել, ինքնա ինձ սեռական հայոյանքներ իր աներ ձակը տվե։ Եվ այն որ դուք եք սպառնացել, դա էլ ժխտում եք։ Ես չեմ սպառնացել։ Դուք մեզ ասում էիք նկարահանումների ժամանակ առանց որ դուք ունեք վկաներ հարևանների տեսքով։ Հարևանները բոլորը այդով է առաջ հաստել են, ճիշտ է, որ դուք ասում տենում էին, որ վեշերը շփրտում ապարանը կտրում, ո՞ր չէ տենը։ Ինքը ինա դու ես։ Այո, քրենն եմ ասում։ Ինչ ես ասում, արա։ Արիսը։ Սաբոտայ ասում եմ։ Կարում եմ քրենք։ Սաբ, տալ ասում եմ։ Ու եմ ինով եմ ծայեմ, ես չի ծայեմ, այ։ Հա, ով ով է ծայեմ։ Ես չի ծայեմ, երբ ծայեմ դուսերն, քուրը դա կարամ ասում եմ, ես գիտես ոչ։ Ու եմ ին քիսուրի ճաշը։ Այս ուժանի մեկ, դու ինչ ես արա քիսուրի։ Այ դու ով ես, ու Ռուսաստանները ինչ եք անում, գող։ Գնա։
չեք տալը։ Ասում եմ հանգստանա գնա։ Էս ո՞վ է եղա։ Էս ո՞վ, ո՞վ է Սիանին։ Քեզ մի դի գշիտ։ Եվ իրականում իրավական հիմք ունենալը սեփականության առումով ինչպիսի անձնավորություն ես, հայոյանք տալիս ես թե չես տալիս, սիրում ես մերձավորիդ թե ուղակի ատում ես, ոչ մի ձև կարևոր չի, չէ՞։ Իհարկե, դա հասարակական կարգի խախտում է, դա այլ գործը, իրավական ճանապարհ է, եւ անկախ նրանից թե այդ տարածքում դու սեփականատեր ես կամ այլ տիրապետող ես, դա այլ սկսած զանցանքից վերջացած հանցագործության էլեմենտներ պարունակում է։ Ես կարծում եմ առաջին հերթին ձեր զրույցների մեջ պետք է փոխել տոնայնությունը, որովհետև այն տոնայնությամբ պարտավորեցնող տոնայնությամբ, որով դուք եք խոսում, եթե նույնիսկ դուք դրա իրավունքը ունեք, ոչ մի տեղ բացի փակուղուց ձեզ չի տանելու։ Ես պատրաստ եմ մեր մասնագետների հետ ընձեռելու ձեզ հնարավորությունը իրավաբանական բաժնի հետ, որպեսզի դուք ստանաք խորհրդատվություն եւ հասկանաք, որոնք կարող են լինել փակուղուց դուրս գալու գրագետ ելքերը։ Այսպիսին էր կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս, առողջ ու երջանիկ եղեք, եթե հարցեր ունեք, եկեք դրանք լուծենք միասին, երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Կհանդիպենք, ցտեսություն։